Արցախայության մոտ կա այն ներքին համոզմունքը, որ 2026 թվականին, մասնավորապես մինչև ամառ համապետական ընտրությունների նախաշեմին Բաքվից գերիների վերադարձ կլինի։ Նրանք համոզված են Նիկոլ Փաշինյանը սա ևս գործիք է դարձնելու ընտրազանգված ապահովելու համար։ Արցախցիները նաև համոզված են, որ եթե գերիների վերադարձ լինի, ապա նրանց թվում բացառվում է լինեն նաև Արցախի ռազմաքաղաքական ղեկավարներից գոնե մեկը։ Բռնի տեղահանված մեր հայրենակիցները վստահ են, որ Նիկոլ Փաշինյանի բոլոր այն կոչերը ուղղված Ղարաբաղից մեր քույր և եղբայրների Հայաստանում տնավորվելուն ևս պայմանավորված է ընտրությամբ։ Նիկոլ Փաշինյանը այս կերպ փորձում է սիրաշահել արցախայությանը ընտրություններին դեպի իր կողմ քաշելու համար, քանի որ 6 ամիս մեկ հասցեու մշտական գրանցում ունենալու դեպքում արցախցիները ևս կարող են ընտրության մասնակցել։ Սակայն հարկ ենք համարում նշել, որ արցախցիները ունեն բավականին ընդգծված բացասական վերաբերմունք Նիկոլ Փաշինյանի և նրա թիմակիցների նկատմամբ։ Վերադառնալով Բաքվում պատանդարված մեր գերիներին տեղեկացնենք, որ արդեն այսօր Նիկոլ Փաշինյանը լրագրողների հետ զրույցում անդրադառնալով Բաքվում գտնվող գերիներին նշել է. «Ամենօրյա աշխատանք ենք անում գերիների հարցի ուղղությամբ, ես կարծում եմ, որ եթե լինի խաղաղություն, մնացած բոլոր հարցերն էլ կլուծվեն», ասել է Փաշինյանը։ Հիշեցնենք, որ Բաքուն պաշտոնապես հաստատել է 23 գերիների մասին, որոնցից 8-ը Արցախի ռազմաքաղաքական ղեկավարներն են, սակայն ոչ պաշտոնական տվյալներով Բաքվում գտնվող մեր գերիների թիվը հասնում է շուրջ 80-ի։